Իրավական շաբաթ։ Չծնված երեխան կյանքի և առողջ լինելու իրավունք ունի, որ երկրներում է ամրագրվում այս իրավունքը օրենսդրությամբ և ինչ կարգավորումներ կան մեր երկրում։ Նոր նախագիծ ուղղված ընտանեկան բռնությունների կանխարգելմանը։ Չծնված երեխայի կյանքի և առողջ լինելու իրավունքն օրենսդրում են ամրագրված է մի շարք երկրների օրենսդրությամբ։ Մեր երկրում չծնված երեխայի կյանքի իրավունքն բացարձակ չէ, և որոշ դեպքերում աբորտները թույլատրվում են։ Իսկ պտղի առողջ լինելու իրավունքին կարծես թե օրենսդրեն որևէ անդրադարձ չի կատարվել։ Մանրամասները Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Չծնված երեխան ունի կյանքի իրավունք, թե ոչ։ Այս հարցի շուրջ երկրներ կան, օրինակ Միացյալ Նահանգները, որտեղ որ նախագահի ճակատագիրը որոշվում կախված այնից, թե կյանքի օգտինա, թե արհեստական ընդհատումների օգտինը լինում, հա, նախագահական թեկնածուի մոտեցումները և նախընտրությունները։ Իրավաբան Սիրարփի Արշակյանը ուսումնասիրել է, թե որ երկրներում է օրենքով ամրագրվում պտղի կյանքի և այլ իրավունքները։ Մարդու իրավունքների Եվրոպական դատարանը այստեղ մեկնաբանում է դրվել, ըստ որի կոնվենցիայի երկրորդ հոդվածը, որը ապահովում է կյանքի իրավունքը, չի վերաբերվում ֆետուսին, պտղին, այսինքն չի ապահովում և պաշտպանում չծնված երեխայի իրավունքը։ Սակայն դատարանը միաժամանակ նշում է, որ այս մեկնաբանությունը և այս տեսակետը պարտադիր չէ Եվրոպական անդամ երկրների համար, և անդամ երկրները իրենք են որոշում իրենց սահմանադրությամբ ինչպիսի մեկնաբանում տալ։ Իրավաբանի խոսքով Ամերիկայի Միացյալ Նահանգներում պաշտպանվում է ոչ միայն պտղի կյանքի, այլև առողջ լինելու իրավունքը։ Յուրաքանչյուր չծնված երեխայի համար պետք է ապահովեն առողջ զարգացման ու ծնունդի պայմաններ։ Հարկ է նշել, որ Ամերիկան առանձնացրել է հիմնականում 4 ուղղություն, դրանք են ալկոհոլի անթույլատրելությունը մոր կողմից, երկրորդը ծխախոտի չծխելու, այսինքն արգելված է նաև հղության ընթացքում ծխելը, թմբրանյութեր օգտագործելը և կատարել այնպիսի գործողություններ անգամ սննդակարգի առումով, որ կհանգեցնի պտղի ոչ առողջ զարգացման և հետևաբար ոչ առողջ երեխայի ծննդի։ Որոշ նահանգներում նույնիսկ պատասխանատվություն է սահմանվում այն կնոջ համար, եթե բժիշկները կտրամադրեն տվյալներ, որ երեխայի առողջական խնդիրները մոր անառողջ ապրելակերպի հետևանք են։ Յուրահատուկ մոտեցում կա նաև Չինաստանում։ Չինաստան ունի հետաքրքիր մոտեցում այս խնդրին, քանի որ երեխան ծնվելուց հետո համարվում է արդեն 1 տարեկան, որը վկայում է այն մասին, որ երեխայի ծնունդ համարում են բեղմնավորման պահը։ Սա հետաքրքիր և բացառիկ մոտեցում է ամբողջ աշխարհի մակարդակով, սակայն չնայած այս մոտեցմանը, Չինաստանը առաջինն է համարվում սերով պայմանավորված աբորտներով, և այս վիճակը տարածվում է նաև Թայվանի, Հարավային Կորեայի, Հնդկաստանի վրա։ Ինչ վերաբերում է Հայաստանին, ապա այստեղ պտղի կյանքի իրավունքը բացարձակ չի համարվում, միևնույն ժամանակ արհեստական ընդհատումների թիվն աստիճանաբար նվազում է։ Վերջի 10-12 տարվա ընթացքում Հայաստանում անապահով, ոչ ապահով արհեստական ընդհատումից, աբորտից մայրական մահացություն չի եղել։ Սա խոսում է այն մասին, որ Հայաստանում և այն դեպքում, որ մենք բավականին բարձր արհեստական ընդհատման ցուցանիշներ ենք ունեցել։ 2000 թվականին դրանք եղել են 81, ուրեմն արհեստական ընդհատում 1000 կնոջ հաշվով վերարտադրողական տարիքի, 2015 թվականի վերջին առողջապահական և ժողովրդագրական հետազոտության համաձայն 21 արդեն, 4 անգամ անկում ապրել։ Կարիք Հարապետյանը նշում է, որ եթե փորձ արվի արգելել կամ ավելի խիստ սահմանափակումներ մտցնել արհեստական ընդհատումների հարցում, ապա դրանք կսկսվեն կատարվել ստվերային ոչ ապահով պայմաններում և որպես բացասական հետևանք կմեծանա մայրական մահացության ցուցանիշը։ Մենք երևի թե ընտրել ենք շատ ավելի ճիշտ ճանապարհ։ Մենք ոչ թե ասում ենք, չէ, չի կարելի, բայց մենք ասում ենք ազատ ես ընտրության մեջ ինչ-որ սահմաններում, բայց դրա հետ մեկտեղ մենք աշխատում ենք, որպեսզի հասանելի լինեն հակաբեղունարիչները, որպեսզի կրթական ցենզը վերարտադրողական առողջության վերաբերյալ մարդկանց մոտ բարձրանա, և նրանք հասկանան, որ կա շատ ավելի շատ տարբեր ձևեր ապահով լինելու նման քայլից, քան օգտագործել աբորտը որպես ընտանիքի պլանավորման մեթոդ։ Չծնված երեխայի առողջ լինելու իրավունքի վերաբերյալ հայաստանյան օրենսդրությունում անդրադարձներ չկան։
Հայաստանում յուրաքանչյուր 4-րդ ընտանիքում առկա է բռնություն, այս մասին է փաստում վիճակագրությունը։ Այս խնդրի կանխարգելմանն է ուղղված նոր օրինագիծը, որն արդեն հանրային քննարկման է ներկայացվել Հայաստանի Հանրապետության արտահայտության նախարարության կողմից։ Թե ինչ դրույթներ է նախատեսում նոր օրինագիծը, վարձել է Եվգենիա Համբարձումյանը։ 2016 թվականին գրանցվել է 756 դեպք, 2015-ին 784, 2014-ին 678, ամենանախնական թիվը, որ մենք ունենք 2012-ին 625։ Սա Հայաստանում ընտանեկան բռնության վերաբերյալ պաշտոնական վիճակագրությունն է, որը ստացվել է ոստիկանությունից։ 2012 թվականից ի վեր բռնության դեպքերի թիվն աճում է։ Կա հանրային պահանջ, հասարակական անհրաժեշտություն այս օրենքը ընդունելու, որովհետև նախ եւ առաջ ավելի եւ ավելի մտահոգիչ են դառնում ընտանեկան բռնության դեպքերը, ծավալները, եթե մենք նայենք վիճակագրությանը, աճը ապրում ընտանեկան բռնությունը, բացի այդ նաև մենք վերջերս ականատես եղանք բավականին ողբերգական դեպքերի, որոնք հասցրել են մահվան, եւ նաեւ այս ամեն ինչը եւ անչափահասների նկատմամբ գործադրվող բռնությունները, հա, ընտանեկան եւ ընտանիքի մյուս անդամների կանանց նկատմամբ գործադրվող բռնությունների վերաբերյալ այս մեծ թվերը անհրաժեշտություն առաջացրեցին, որպեսզի պետությունը արձագանքի։ Արտահայտության նախարարությունը ներկայումս հանրային քննարկման է ներկայացրել ընտանեկան բռնության կանխարգելման եւ ընտանեկան բռնության ենթարկված անձանց պաշտպանության մասին օրենքի նախագիծը։ Իրավաբան Զարուհի Հարությունյանի խոսքով նախագծի ընդունման դեպքում հնարավորություն կստեղծվի իսկապես կանխարգելելու ընտանեկան բռնությունը։ Ներկայումս օրենքի բացակայության հետևանքով ոստիկանությունը շատ դեպքերում ընթացք չի տալիս բռնության հաղորդումներին։ Բռնության ենթարկվող անձը կարող է դիմել ոստիկանության, սակայն ոստիկանությունը գտնի, որ այնտեղ իր լիազորությունների մեջ միջամտությունը եւ ասի դա ձեր ներքին ընտանեկան վեճերն են եւ դուք ինքներդ փորձեք լուծել, այսինքն չկա հանցակազմ, չկա որևիցե միջամտություն, որ ոստիկանությունը կարողանա միջամտել։ Այս նախագիծը այդքանով է կարևորվում, որ նա արդեն իսկ այդ հնարավորությունը կտա անձին, որպիսի նա պաշտպանված լինի բռնությունից այս մասով։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ ընտանեկան բռնությունը հատուկ է լատենտայնության բարձր մակարդակը, փաստաբանը նշեց։ Իհարկե ոչ բոլոր մարդիկ, ովքեր ենթարկվում են բռնության, հատկապես կանայք, չեն դիմի համապատասխան իրենց խնդիրը չեն բարձրաձայնի, որովհետև ոմ տարբեր պատճառներով, ոմանք կարծում են, որ դա ամոթ կարող է լինել իր հասարակության համար, ոմանք պարզապես վախենում են վրեժխնդիր լինելուց, ոմանք կլռեն, քանի որ կարծում են, միգուցե բոլորի մոտ այդպես է եւ չարժե այդ խնդիրին լուրջ ընթացք տալ։ Միանշանակ պատճառները տարբեր կարող են լինել, բայց եթե անգամ մենք կարողանանք նման նախագծով, որ օրենքը ուժի մեջ մտնելով, թեկուզ մեկ դեպք փորձել կանխարգելել սպանության կամ բռնության կանխարգելման, ապա կարծում եմ ամբողջությամբ արդարացված է։ Ահա այն ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար։ Յուրացրեք, իրազեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։